Ağacı ortağı. Կասեք, երբ է հիմնադրվել ձեր կենտրոնը և ինչ գործունեություն է ծավալում այնտեղ։ Նախ ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր կենտրոնը, մեր հասարակական կազմակերպության մասին խոսում, հետո կանդրադառնամ կենտրոնին, մեր հասարակական կազմակերպություն անվանումը Երիտասարդ դեսպան է։ Այն հիմնադրվել է 2019 թվականին։ 2019 թվականից սկսած մեզ մոտ առաջացավ գաղափար, որ մենք կարող ենք ոչ մեր հասարակական կազմակերպության ներսում ունենալ նաև կենտրոններ, որոնք կոնկրետ աշխատանք կտանեն Հայաստանի Հանրապետության համար ռազմավարական կարևորություն ունեցող երկրների հետ։ Ու այսպիսով որոշեցինք ընկերներով, որ կունենանք հայ-իրանական կենտրոն, կունենանք հայ-ռուսական կենտրոն, կունենանք հայ-չինական կենտրոն, ինչպես նաև հայ-արաբական կենտրոն։ Կենտրոններից յուրաքանչյուրը իր գործունեությունը ծավալում է ի նպաստ, ի օգուտ Հայաստանի Հանրապետության շահի։ Մենք դեմ ենք ցանկացած տեսակի օտարերկրյա ֆինանսավորումների, գրանտերի, որը որ կարող է վնասել մեր պետության շահերին, մեր պետության ազգային անվտանգությանը, և այդպիսով մենք մինչ այսօր նմանատիպ որևէ գործունեություն չենք ծավալել, և նաև դա ստուգման ենթակա է, քանի որ շատ թափանցիկ ենք։ Ավելի կոնկրետ անդրադառնամ, ես ինքս բացի Երիտասարդ դեսպանի այսպես համահիմնադիրներից լինելով, նաև ղեկավարում եմ Հայ-իրանական երիտասարդական կենտրոնը։ Հայ-իրանական երիտասարդական կենտրոնի նպատակն էր մեր ստեղծել, որպեսզի զարգացնենք Իրանի հետ Հայաստանի Հանրապետության շահերը, որովհետև տեսնելով նոր իրողությունները, հա, թե աշխարհը որ ուղղությամբ է գնում, և նաև կարևորելով ու համադրելով Իրանի և Հայաստանի Հանրապետության շահերը, ակնհայտ է, որ նման համագործակցությունը միայն կնպաստի Հայաստանի Հանրապետության նաև անվտանգության ամրապնդման։ Տեսեք, մինչ Արցախյան երրորդ պատերազմը, հա, մենք ակտիվ աշխատանք էինք նաև տանում, որպիսի նաև գիտակրթական հիմնականում, որպիսի հասարակությունը իրազեկված լիներ հայ-իրանական հարաբերությունների մասին, առհասարակ տեսակ փորձել ենք մշակույթի միջոցով մարդկանց բացատրենք, ովքեր են պարսիկները, հա, ովքեր են, ինչպեսի վերաբերմունք ունեն նրանք հայերի նկատմամբ, ինչպեսի մշակույթի կրող են, և այլն։ Իսկ ինչ միջոցառումներ եք կազմակերպել այս ընթացքում կապված հայ-իրանական հարաբերությունների հետ։ Տեսեք, հայ-իրանական հարաբերությունների հետ կապված մենք կազմակերպել ենք հիմնականում COVID-ի հետ կապված on-line էր միջոցառումները, որոնք ես այնքան էլ կայացած չեմ համարի, որովհետև ամեն դեպքում կենթանի շփումն ավելի կարևոր է։ 2021 թվականի, այսինքն հունվար-փետրվար ամիսներին մենք կազմակերպեցինք Իրանի, Հայաստանում Իրանի դեսպանատան մշակույթի կենտրոնի հետ համատեղ մի շարք միջոցառումներ, օրինակ մեկը նվիրված էր Իրանում կանանց տոնին, որտեղ դեսպանության հետ համատեղ մենք խոսում էինք հիմնականում իրանահայ կանանցից, քանի որ իրանահայ կանայք ունենք, օրինակ աշխարհահռչակ, աստղագետներ, ֆիզիկոսներ, մեկ ինո ռեժիսորներ և այլն, և միջոցառումը դրա շրջանակներում էր տեղի ունեցել Սիլվա Կապուտիկյանի տուն-թանգարանում։ Մյուս միջոցառումը էլի որ մասնակ մեր կենտրոնի հետ համատեղ էր, դա Հայաստանի այդ կինոտանն էր, հա, այդպես էր կոչվում, կինեմատոգրաֆի տուն։ Այդտեղ էր, որտեղ փորձ էր կատարվում, հա, դեսպանության միջոցով, նաև աջակցություն էինք ցուցաբերում, որպեսզի կարողանային այստեղի մեր կինոյի ոլորտի ներկայացուցիչները կապ հաստատեն իրանական ոլորտի հետ և համագործակցություն սկսվի, որովհետև խնդիրները բավականին շատ են։ Ինչպես նաև մեր կենտրոնը կազմակերպեց նաև միջոցառում Իրանի իսլամական հեղափոխության հաղթանակին նվիրված փետրվարի 15-ին էր, եթե չեմ սխալվում, չեմ հիշում էլի, թե որ օրն էր կոնկրետ, ու նաև մասնակցեցինք 10-օրյակին նվիրված դեսպանատան կողմից միջոցառումների կազմակերպման աշխատանքներին, ու մենք ունենք մի լավ ավանդույթ, որ պետք է նաև դա շարունակական լինի։ Մենք Հայաստանում Իրանի դեսպանատան մշակութային կենտրոնի ղեկավարին, պարոն Հոսեին Թաբաթաբային, մեր կենտրոն ենք հրավիրում, նա դասախոսություններ է կարդում, նա հիանալի տիրապետում է, այսպես ասած, հայկական մշակույթի գրականության ոլորտին, և
Ve նպաստում է նաև նրան, որպիսի փոխադարձ կենթանի շփման ժամանակ նաև մեր երիտասարդներին ծանոթացնեն ժամանակակից, օրինակ իրանական գրողներին, կինոյի ոլորտի ներկայացուցիչներին, որտեղ որ գիտենք, որ իրանական, այսպես ասած, կինոն, հա, ֆիլմերը այսօր աշխարհում Օսկարի են արժանանում եւ պետք չէ մտածել, որ եթե դա իրանական է, ուրեմն վատն է։ Ու նաև կցանկանամ ավելացնել, որ ինքս շատ հետաքրքրված լինելով իրանով իմ մասնագիտության բերմամբ, ես մշտապես նկատում էի, որ Հայաստանում շատ սխալ պատկերացումներ կա Իրանի մասին հասարակության մեջ, կարծրատիպեր կա, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Տեսեք, այստեղ ամեն երկրորդը իրական մեղավոր չեն, բայց մտածում եմ, որ Իրանը հետամնաց ինչ-որ թույլ երկիր է, որտեղ մարդիկ նախնադարում են ապրում, բայց իրականում նոմանական գոյություն չունի։ Իրանը ինքնաբավ հզոր պետություն է, ով իր տեղն ու դերն ունի, այսօր էլ արդեն դարձել է մեր ձոր արևելյան տարածաշրջանի գլխավոր խաղացողներից, եթե ոչ գլխավոր խաղացողը, եւ հաշվի չնստել եւ չօգտագործել, այսպես թե այդպիսի բառ օգտագործումը, չօգտագործել հայ-իրանական հարաբերությունները ու չզարգացնել դրանք հասնելով ռազմավարական մակարդակի, դա կարծում եմ առնվազն հանցագործություն է մեր պետության շահի նկատմամբ։ Անդրադառնալով հայ-իրանական հարաբերություններին, ձեր կարծիքով հիմա ի՞նչ հարաբերություններ ունեն Հայաստանը եւ Իրանը։ Տեսեք, պետք է նշեմ, որ դեռևս 90-ականներից սկսած Հայաստան Իրանը բավականին դրական էր տրամադրված Հայաստանի հանդեպ։ Բոլորս էլ գիտենք, հա, թե ինչպիսի աջակցություններ ցուցաբերում Իրանը Հայաստանին, նաև որ դեսպանությունը բացվեց, առաջի դեսպանություններից էր, որ բացվեց։ Եվ տարիներ շարունակ իրանցիները մշտապես, այսպես ասեմ, իրենց փոքր քրիստոնյա եղբորը Հայաստանին շատ դրական են վերաբերվել եւ բարեկամական։ Մշտապես մենք իմացել ենք, որ մենք ունենք բարեկամական հարաբերություններ Իրանի հետ։ Նշեմ, այստեղ կարեւոր այն, որ հասարակությունում մեզ մոտ կան տարածված, հա, օրինակ կարծիքներ, ես վերջերս դասախոսություն էի կարդում եւ ինձ այնտեղ ասցին, որ գիտեք ինչ կա, իրենք կրոնական տարբերություններ ունեն եւ ոնց կարող են իրենց այդ ռազմավարական դաշնակցություն ունենալ։ Տեսեք, պետք է նշեմ, որ Իրանը մուսուլման երկրներից, այսպես ասած, եզակին էր, ով 90-ականներին Ադրբեջանի թույլ չտվեց պարզապես Ղարաբաղյան հակամարտության տալ կրոնական երանգ։ Այսինքն, դա կրոնական պատերազմ չէր, եւ այդ պիսով կարող ենք ասել, որ Իրանը շատ-շատ մեծ աշխատանք կատարեց եւ այդտեղից էլ ակնհայտ է։ Իրանի համար Հայաստանի հետ հարաբերությունները ռազմավարական նշանակություն ունեն, ինչպես նաև Հայաստանի համար, սակայն այստեղ խնդիրը արդեն այլ բանում է։ Արդյոք մենք ինչքանով ենք ճիշտ զարգացնում մեր հարաբերությունները։ Տեսեք, մի շարք պայմանագրեր կան, որոնք կամ գործնականում չեն գործում, ուշադրության չեն արժանանում, կամ օրինակ նախագծեր կան, որոնց ուղղությամբ պարբերաբար, հա, ստաբիլ սիստեմատիկ աշխատանքի բացակայության պատճառով դրանք մինչ օրս կյանքի կոչված չեն, բայց հատկապես Արցախյան երրորդ պատերազմից հետո Իրանը հասկացել է, թե տարածաշրջանում նաև իր առաջ ինչ նոր մարտահրավերներ կան եւ ավելի շատ է սկսել կարևորել հայ-իրանական հարաբերությունների զարգացումը։ Կնշեմ, որ դա նաև երևումա դեսպանության աշխատանքից, որովհետեւ Արցախյան պատերազմի 44-օրյա պատերազմից հետո դեսպանության աշխատանք Հայաստանում ակտիվացել է թեկուզ մշակութային ոլորտի եւ այլն, եւ նաեւ մեզ հետ աշխատանքները, որովհետեւ օրինակ մենք վերջերս միջոցառում էինք, ունեինք դեսպանտան հետ համատեղ, ես այնտեղ դասախոսում էի, որը նվիրված էր սիոնիստական ռեժիմի դերին տարածաշրջանում, այսինքն Իսրայելին, քանի որ այսօր Հարավային Կովկասում նաև վտանգի եւ ապակայ ունեցման գլխավոր, այսպես ասած, գործիքը դա սիոնիստական ռեժիմն է, որը ամեն բան անելու է, որպեսզի կարողանա նաև ահաբեկիչների, հա, ներդրումը դեպի տարածաշրջան ապակայունացնել եւ քանդել Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Իրականում թվում է, թե ամեն բան պարզ էր, հա, ի սկզբանե, բայց այնքան էլ հեշտ չէ, հա, իրավիճակը, ոնց որ թե թվում է մեզ, որովհետեւ մեզ մոտ նաև հակաիրանական ալիք բարձրացավ, հասարակությունը մեղադրեց, թե ինչի Իրանը ոչ մի քայլ չձեռնարկեց պատերազմի ժամանակ։ Այստեղ մեկ այլ հարց է պետք տալ. իսկ Իրանին ով դիմեց, կամ արդյոք իրանական առաջարկները չմերժվեցին եւ հետո նոր տրվել, հա, հակաիրանական կամ թեկուզ հակառուսական ալիքներին։
Որովհետև այսօր մեդիայում այնքան շատ է ինֆորմացիան, որ ուղղակի դրանք մարդիկ էլ չեմ ասի, մեդիա գրագիտության ցածր մակարդակի պատճառով չեն ունակ չեն, հա, դա տարանջատել ճիշտը սխալից եւ իրականությունը fake news-ից։ Այդ իրանական հարաբերությունները կարծեմ այսօր կարող էին ավելի դինամիկ զարգանալ, ավելի լավ, հա, ընթացք ունենալ, քան այսօր է, որովհետև այսօր առանձնապես հայկական կողմից կոնկրետ ջանքեր հայ-իրանական հարաբերությունների համար, հատկապես Հայաստանի համար, Հայաստանի համար այս անվտանգային այս իրավիճակում ես ինքս չեմ տեսնում եւ շատ մեծ ցավ եմ ապրում, որովհետեւ եթե մասնագետներս մենք հասկանում ենք, հա, ինչ է պետք անել, ապա կարծում եմ կան նաեւ կառավարությունում, հա, մեզանից նույնիսկ գիտակից մարդիկ, ովքեր գիտեն, սակայն չեն անում։ Օրինակ, վերջին շրջանում Ադրբեջանը փորձում է բարելավել հարաբերությունները Իրանի հետ։ Այս ֆոնին ձեր կենտրոնը ինչ քայլեր է ձեռնարկում այդ բալանսը պահելու համար։ Տեսեք, մեր կենտրոնը ստաբիլ մշտապես աշխատանք է իրականացնում, այսինքն մենք, տեսեք, բացատրեմ, ինչ սկզբունքով ենք աշխատում, մենք փորձում ենք հասարակությանը հիմնականում մշակութային կամուրջների միջոցով, հա, ավելի կապել Իրանի Իսլամական Հանրապետությանը, որպեսզի ավելի լավ ճանաչեն, դա ոչ միայն վերաբերում է մեր հայերիս, այլ նաև իրանցիներին։ Մենք միջոցառումները, որ կազմակերպում ենք, հիմնականում դրանք միմյանց ճանաչելու համար են, միմյանց մասին տեղեկություններ ունենալու, որպես այդպիսին մենք առաջիկայում ունենալու ենք միջոցառում, որը նվիրված է լինելու հենց կրոնական առանձնահատկություններին, որտեղ հրավիրելու են քահանային եւ մսկիթու մոլլան, ովքեր բացատրեն, որ իրականում այն ինչ որ ակնկալում են, հա, կամ այն ինչ որ քարոզում են, չի համապատասխանում իրականության, այսինքն իսլամը դա տերորիզմ չէ, իսլամը դա շատ մարդասիրական կրոն է, ինչպես նաև քրիստոնեությունը, եւ ամենևին էլ պարտադիր չի լինել թշնամիներ։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանին, այո, Ադրբեջանը միևնույն ժամանակ եւ ջանքեր է գործում, միևնույն ժամանակ նաեւ փորձում է Իրանում օգտագործելով թուրքախոս բնակչությանը փորձում է այնտեղ խժդժություններ առաջացնել, իսկ Իրանում դա շատ լավ տեսնում են, շատ լավ լսում են եւ շատ լավ տեղյակ են ամեն ինչից։ Եվ վստահեցնում եմ, որ նրանք շատ լավ գիտեն իրենց հստակ դիրքորոշումը, կոնկրետ Իրան-Ադրբեջանական հարաբերությունների նկատմամբ, ու պատահական չի, հա, որ Իրանը վերջերս ակտիվացել է, ավելի է ակտիվացել հարավային Կովկասում, որովհետեւ քանի որ տեղի ունեցավ, հա, մեր, այսպես ասած, սահմանների խախտում, միջազգայինորեն ճանաչված Հայաստանի Հանրապետությանն է անդրադառնում, ինչպես նաև պատերազմի միջոցով Խարտեզի վրա տեղի ունենում փոփոխություններ, Իրանը գիտակցում է, որ քանի որ ինքն էլ ունի տարածքային խնդիրներ, սա նախադեպ էր եւ դա կարող է վերաբերվել նաև իրեն ապագայում։ Ինչպես նաև ոչ միայն դա կարող է վերաբերվել, այլ դա շատ հստակ է, տեսեք, իսրայելական ներկայությունը Ադրբեջանում արդեն իսկ ամենամեծ գլխավոր բացական գործոնն են Ադրբեջանա-իրանական հարաբերություններում, իսկ Հայաստանի Հանրապետությունը դա կարող է հիանալի կերպով օգտագործել ի նպաստ հայ-իրանական հարաբերությունների։ Տեսեք, մենք կարող ենք առաջարկել, հա, ռազմավարական դաշնակցություն եւ ինչ որ չափով նաեւ ապահովել Իրանի աջակցությունը մեր անվտանգության ոլորտում։ Իսկ վստահեցնում եմ ձեզ, որ իրանցիները իրենց շահերը շատ լավ գիտեն եւ ի տարբերություն մեզ երբեւե պետական շահը չեն անտեսել։ Այո, այստեղ գլոբալ առումով կարող ենք ասել, որ իրականում Իրանը պայքարում է Թուրքիայի դեմ, Թուրքիայի, Իսրայելի եւ ընդհանուր առմամբ բարեվմուտքի հետ, իսկ Բևերի դեմ, որովհետեւ Իրանը շատ լավ գիտակցում է, թե ինչ են պատրաստում նրանք իր դեմ։ Եվ այո, իրանցիների կողմից ես ինքս շատ եմ նկատում պաշտոնական թեկուս, թե ինչքան են մեծացել, հա, ինչքան է մեծացել ցանկությունը հայ-իրանական հարաբերությունները լավ ավելի խորացնելու, եւ ցավոք սրտի գտնում եմ, որ մենք այդ ուղղությամբ ոչինչ չենք անում, կամ անում ենք չնչին։ Կարծում եմ մենք պետք է ավելի շատ շահագրգռված լինեինք Իրանի հետ հարաբերությունները բարելավելուն, եւ օր ու գիշեր առանց, այսպես ասած, քնի ու դաթարի պետք է աշխատանք տանեինք, հատկապես մենք պետք է քաջ գիտակցենք նաև իրանական, հա, դիվանագիտության, դիվանագիտական իմաստությունը, դիվանագիտական ավանդույթները հաշվի առնելով մենք պետք է փորձենք, ու դեռ ուշ չէ, պետք է փորձենք նաև այդ հարաբերությունները հասնել այնպիսի մակարդակի, որպիսի
Հայաստանի Հանրապետության անվտանգությունը նաև երաշխավորված լինի Իրանի կողմից։ Խոսեցինք Արցախյան 3-րդ պատերազմի մասին, ինչ գործունեություն է ծավալել ձեր կենտրոնը պատերազմի ընթացքում։ Մեր կենտրոնը պատերազմի նախորդին մենք մի շարք միջոցառումներ էինք մշակել, որոնք լինելու էին հայ-իրանական, օրինակ թեյախմության ավանդության մասին, հա, քանի որ կարծում բոլորս էլ գիտենք իրանցիները թեյի հանդեպ ինչքան սեր ունեն, թե ինչպիսի ավանդույթ է դա իրենց մոտ, եւ սակայն սեպտեմբերի 27-ին ամեն բան այլ հունով գնաց եւ մեր գործունեությունը կտրուկ փոփոխվեց։ Մենք մի կողմ դրեցինք մեր միջոցառումները, մենք զբաղվում էինք բարեգործական հիմնականում միջոցառումներով, այսպես ասած, մենք Արցախից տեղահանված մեր հայրենակիցներին կացարանի տրամադրմամբ էինք զբաղված, սնունդ, հագուստ եւ այլն նման պարագաների տրամադրմամբ, ինչպես նաեւ սահման մեկնող կամավորական ջոկատներին էինք ապահովում պարենով։ Բացի դա, նաև կենտրոնը ես եւ մեր կենտրոնի արտաքին կապերի պատասխանատուն Տիգրանը զբաղված էինք հիմնականում թարգմանություններով, որպես եւ տեսահոլովակների պատրաստմամբ պարսկերեն լեզվով, թե իրականում ինչ է տեղի ունենում Արցախում, թե ինչպիսի վայրագություններ է անում Ադրբեջանը, և դրանք տարածում էինք իրանական շրջանակներում հեռուստատեսությամբ, ինտերնետ հարթակներով, անհատների միջոցով մեր ընկերների, և հիմնականում այսքանը։ Եվ մեր ավանդական հարցը, եթե այդ հաջորդը քաղաքական և հասարակական կյանքում լինեք դուք, ինչով կտարբերվեք մյուս հասարակական գործիչներից, եթե լինեք հաջորդը։ Ինչով կտարբերվեմ, կարծում եմ իմ մտածումներով, որովհետև իրականում այսպես արտահայտվում, ես գտնում եմ, որ հանուն պետության ոչինչ պետք չի խնայել, եւ հանուն պետության նույնիսկ պետքա զոհել քո կյանքը, սեփական կյանքդ, ու կարծում եմ, որ ես պատրաստ եմ ամեն բան կողմ դնել հանուն Հայաստանի Հանրապետության, որպեսզի մենք չկորցնենք մեր պետականությունը եւ ունենանք ավելի հզոր, անկախ Հայաստանի Հանրապետություն, որպեսզի ամբողջ աշխարհում այն վիճակը, որը հիմա է տելում մեր հայերի մոտ, որպեսզի դա այլևս չլինի եւ մենք նորից լինենք հաղթանակած Տիգրան Մեծի, Անդրանիկի, Նշտեհի սերունդները։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզ շնորհակալ եմ։